Տիկին նախարար, իսկ այդ սահմանադրության խորհրդի, սահմանադրական խորհրդի կազմում ինչ իրավաբան, հեղինակություններ, սահմանադրագետներ են ընդգրկված, որոնք քննարկում ու որոշումներ են կայացնում։ Ես ասեմ էլի, Պետրոս ջան։ Դանիել Իոաննիսյան, մասնագիտության ֆիզիկոս, բարեբախտաբար ֆիզիկայով չի զբաղվում։ Արթուր Սաքունց, մասնագիտությամբ քիմիկոս, բարեբախտաբար քիմիայով չի զբաղվում, գոնե ընդ վնաս չեն տալի։ Միպ Անահիտ Մանասյան, թիթիզ մեջն է։ Վահե Գրիգորյանի սանիկ Տիգրան Եգորյան, ում կինն է Լուսինե Հակոբյանը, սահմանադրական հանձնաժողովի կազմում։ Ամբողջ ընտանիքով մարդ ու կնիկ, հələ տես չես իմանում, երեխեք ավտոս փոքր են։ Ամբողջ ընտանիքով նվիրված են այդ գործին, շատ ուժեղ հզոր մասնագետներ են։ Դե քավորը, հարգելի է մեր քավորը, Վահե Գրիգորյան։ Էդմոն Մարուկյան, Վլադիմիր Վարդանյան, մեջն է, Արուսյակ Ջուլհակյան, մեջն է, այն Բաբա Յագայի նմանակը։ Հոպլոյկուս, այս սրանք որոշում են մեր սահմանադրության ճակատագիրը։